խնդիրեր ծառացել կարգավորելու ոլորտը, դա ներառված է վարչապետի առաջ քաշած գիլյոտին ծրագրի մեջ, որի մեջ շատ ոլորտներ են ամփոփելու և փորձելու են վերացնել ավելորդ վարչարարությունները, մարդկանց ազատել ավելորդ ծախսերից և մանավանդ փոքր և միջին բիզնեսը սարքել ավելի հետաքրքիր մարդկանց համար։ Այդ շրջանակներում մենք համագործակցել ենք, ես և Դոստուրյան Գևորգը համագործակցել ենք օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի հետ, տվել ենք մեր խորհրդատվությունը որպես ոլորտի գիտակների և պատրաստվել օրենք, որը բավականին երկար տևեց դրա ընդունելը, բայց կարծում ենք մոտակա արտահերտ նիստերում խորհրդարանում կընդունվի լիցենզավորման կարգը, որը որոշակի չափով առնչվում է նաև օրենսդրության հետ։ Օրինակի համար ասեմ, տուրքը, լիցենզիայի տուրքը տարեկան կոնկրետ մասնավոր ակցիաների համար 25,000 դրամ, դա միանավակ ամեն տարի մուծվող տուրքեր, որը նոր օրենքով բաժանվելու ամիսների մեջ, իսկ որպեսզի դա կարողանան անել, անպայման օրենսդրական փոփոխություն պիտի լինի։ Այս առումով անպայման պետք է խորհրդարանում ընդունվեր դա, եթե լիներ ուղակի կարգ, դա վարչապետի նիստի որոշմամբ արդեն ընդունված կլիներ։ Կարգով որոշվել է պարզեցնել լիցենզավորման կարգը այդ նոր օրենքով, կրճատել ժամկետները լիցենզիայի ստանալու, որոշում է ընդունվել վերացնել դեղին համարանիշները, քանի որ նրանք նախ շատ թանկ արժեին և բացի դրանից բավականին ժամանակ էր պետք դրանք ստանալու, այնուհետև հետ հանձնելու համար, այդ դեղին համարանիշները որոշվել է փոխարինվել ինքնակամչուն այդպիսի ցուցանակներով, որ մեքենայի վրա պետք է փակցվեն, որով կտարբերակվեն լիցենզավորված մեքենաները ոչ լիցենզավորված մեքենաներից։ Իհարկե դա տարբերությունը արվում է ոչ միայն հաճախորդի ուղևորի համար, որ արտաքնապես տարբերի մեքենան, այլ նաև վերահսկող, վերահսկող օրգանների համար, կոնկրետ դեպքում տրանսպորտի նախարարության, տրանսպորտի տեսչության տեսուչների համար, որպեսզի նրանք կարողանան ստուգելուց տարբերակեն, թե որ մեքենան է, որ լիցենզիա է ստացել։ Բոլորս անհանգստացած ենք այս օրենքի ուշընդունման համար, որովհետև շուկայում ստեղծվել է շատ տարօրինակ իրավիճակ, օրինապաշտ ընկերությունները և տաքսի վարորդները մասնավոր հայտնվել են անշահեկան վիճակում, որովհետև բավականին շատ մեծ քանակ նորից մեքենաներ են ավելացել և այդ մեքենաները խանգարում են օրինական ընկերությունների աշխատանքին, օրինական տաքսի ծառայությունների աշխատանքին։ Այո, ոչ միայն ծառայությունների, այլ նաև մասնավոր տաքսիստների շատ մեծ քանակությամբ մեքենաներ կան, որոնք օրենքի դաշտում չեն, ոչ լիցենզավորվել են, ոչ հարկեր են վճարում մեքենան վարելու համար և բնականաբար նրանք անշահայական վիճակում են հայտնվել, ովքեր որ օրենքով են անցել, իսկ այդ քանակը բավականին շատ է մեծացել։ Ասեմ, որ շատ ներողություննա պատասխանի լյովային, ասա որ մոտենաստեղ, հա՞, խոսում է ինքը։ Ոլորտը, տաքսի ծառայությունների ոլորտը մեր երկրում երևի գաղտնիք չի որևէ մեկի համար, որ բավականին զարգացած է։ Դա ոչ թե նրանից է, որ մեր ազգաբնակչությունը շատ հարուստ կամ ճոխություն սիրող ազգ է, այլ նրանից է, որ ձեռնտու է տաքսի ծառայությունը հաճախորդների համար։ Իմ անձնական կատարած ուսումնասիրություններից երկու թիվ ես ձեզ ներկայացնեմ, որը մոտ 2 տարի առաջ եմ արել։ Ուրեմն մոտ 600,000 ուղևորափոխադրումից օրական Երևան քաղաքում կատարվող 200,000-ը բաժին են գտնում տաքսիին։ Այսօր այդ թիվը մոտավորապես եմ ասում, շատ փոխվել է, մոտավորապես կեսն է։ Այսինքն կեսով չափ այսօր տաքսին ուղևորափոխադրում է անում, որտեղ բավականին մեծ քանակ նորից մեքենաներ են ավելացել, բայց շատ անհանգստացնող է ֆակտը, որ ոլորտը փչանում է հերթական սխալ ընդունած օրենքների պատճառով, փակվում են տաքսի ընկերությունները, մեծ ընկերությունները, ավելի ձեռնտու է լինում մասնավոր տաքսիստի աշխատանքը, վարորդները դուրս են գալիս աշխատանքից, վերցնում են էժանագին մեքենաները և դուրս են գալիս փողոց տաքսի ծառայություն մատուցելու, որը օրինական, որն անօրինական,
Համենայն դեպս դա վտանգ է ներկայացնում ոլորտի համար, կարող է ոլորտը շատ լավը լինելուց վերածվի շատ վատը լինելուն։ Այո, այս հիմիկվա տարբերանշանները լինելու են բացառապես անվճար, իսկ դեղին համարի ամբողջ գործառույթը արժանում էր մոտավորապես 17,500 դրամ։ Դրա մեջ ներառված էր 12,500 դրամ հենց համարանշի արժեքը և 5,000 դրամ արտաբյուջետային վճարկար պետական քննական այդ գայիներում, էլի գայի քննական հանձնաժողով։ Այս տվյալներ չունեք, որ այս լիցենզիաները ոչ են կսնում, հա, հիմա տուգանքը չի եղել անօրինական գործադրությունը։ Համարյա թե չէ։ Մի քանի հոգու տուգանել են լիցենզիա չունենալու համար վարելու, բայց դա շատ փոքր քանակ է եղել։ Էֆեկտ չտվող։ Էֆեկտ չտվող քանակ է եղել։ Երևի թե, կարծում եմ, հա, մենք մինիստրությունում են զրույց ենք ունեցել, ասում են, որ սպասում են նոր օրենքին։ Հին օրենքով ձեռնտու չէր լիցենզավորվելը, նորն էլ դեռ չի ընդունվել, դեղին համարներով, այո։ Բավականին բարդ ու երկար պրոցեդուրա էր, շատ բարդ էր անցնում այդ ճանապարհը, դրա համար մարդկանց ձեռ չէր տալի, այդ դա էր պատճառը, որ որոշվեց հեշտացվել։ Իսկ հեշտացված կարգը, նոր կարգը դեռ չի մտել, ուժի մեջ չի մտել, դրա համար չեն անում արդեն։ Պարոն Սահակյան, հասկանանք, հա, դեղին համարները դուրս են գալիս, և դրանց փոխարինող գալիս է ձեր ասած կպչուն… Ինքնակամչուն էտ ստիկերները։ Ահա, դրանք վերաբերում են և մասնավոր տաքսիստներին, և տաքսիծառայությունին, և բոլորին։ Դա վկայում այն մասին, որ այդ մեքենան լիցենզավորված է, ստացել է անպատասխան լիցենզիա տաքսի ծառայություն մատուցելու համար։ Իսկ ո՞նք դեղին համարներն են, ի՞նչ են անում։ Դեղին համարների համար որոշված է հետևյալը. հաջորդ պետական տուրքը վճարելու ժամանակ հետ են հանձնելու այդ մեքենաները։ Այսինքն, եթե մարդը դեկտեմբերին պետ տուրքը վճարել է, հաջորդ դեկտեմբերին արդեն հաջորդ տուրքը վճարելու ժամանակ նոր հետ է հանձնելու այդ դեղին համարանշերը։ Եվ այս նոր օրենքում, օրինակ, առավելություններից մեկը ո՞րն է։ Այդ ինքնակցիկ կպչուն, ասենք, կտրոնները, ստիկերները կարող են ձեռք բերել և ամսական կտրվածքով, և եղամսյակով, և կես տարով, և մեկ տարով ոնց ձեռք կա տալիս, ասենք, կարա մեկ ամսվա վճարը վճարի և ձեռք բերի մեկ ամսվա համար, ասենք, եթե սեզոնային աշխատանք ունեն, ասենք, ամառը գործ ունի, մարդը ձմեռը գործ չունի, ասենք, ցանկանում է տաքսի վարել, կարող է կես տարով վեցնել, ոնց իրան հարմար, ասենք, նույնիսկ ամսական, ասենք, կարող է վեցնել։ Ամսական ինչքան է և տարեկան։ Ամսականը 12,000։ Տարին 120,000։ Բայց դա խիստ տարբերվում է տաքսի ծառայությունների, ընկերությունների վճարներից, որտեղ այնտեղ շատ անգամ ավելի մեծ տարբերություն է ստացվում վճարման։ Ընկերությունները, այո, բացի ամսական վճարներից, ամեն մի մեքենայի համար հարկային վճարներից, անում են նաև եկամտահարկի վճարներ, եկամտային հարկի ավելի ճիշտ, որը մոտ 20,000 դրամի կարգի է լինում։ Անան տաքսիների համար ամբողջով ամփոփված է 12,000 դրամի մեջ։ Դե սերվիզներին այդ թող նաև պետ տուրքը 25,000 տարեկան պետ տուրքը։ Սերվիզը, ասենք, վարձու աշխատողաձևակերպում վարորդին նրա համար պետք ասենք այդ եկամտային հարկը լրի ուրիշ հաշվարկ ասենք։ Այդ դեպքում սերվիսների համար աշխատել արդեն ձեռնտու է լինում, թե այն ամենայն… Իհարկե ոչ, ես մեր երրորդ հյուրին հրավիրել էի անպայման դրա համար, իրենց ընկերությունն էլ արդեն տրոհման եզրին է, տաքսի ծառայությունների համար դա դառնում է անձեռնտու, շատ լավ կլիներ, որ պահվեր հավասարակշռությունը տաքսի ծառայություն մատուցող ընկերությունների և անհատ տաքսիստների, այլապես կարող է իսկապես ոլորտը փչանալ։ Այսինքն, սա ի վնաս ընդունվել է տաքսի ծառայությունների։ Արդեն որ երրորդ օրենքը, պարզ ասեմ։ Սկզբից որոշվեց, որ տաքսու առաջի անգամ լիցենզավորման կարգի, երբ որ մտածեցին, որոշվեց, որ 10 տարեկանից ավել տարիք ունեցող մեքենաները չեն կարող լիցենզավորվել տաքսի ծառայություն մատուցելու համար։ Մի պահ ընդվզեցին տաքսի ծառայությունների տերերը, հետո հասկացան, որ ավելի լավ է դա արժենաթանկ, բայց ոչ ամեն մեկը կարողանա այդ ոլորտում ծառայություն մատուցել, վաճառեցին իրենց մեքենաները, բանկերով ագին մեծ տոկոսներով վերցրեցին նոր մեքենաներ, թարմացրեցին պարկերը, դուք դա երևի բոլորը նկատել եք 2006-07 թվականներին, տաքսու ոլորտը միանգամից ձևափոխվեց, հետո որոշում ընդունվեց, որ այդ 10 տարվա սահմանափակումը հանվում է, այս տաքսի ծառայությունները դեռ իրենց տոկոսները բանկերին չփակած, կանգնեցին փաստի առաջ, իսկ վարորդները դուրս եկան աշխատանքից,
Վերցրեցին այս հիմիկվա շատ տարածված օպելները 4-5000 դոլարանոց, ու սկսեցին ծառայություն մատուցել այդ մեքենաներով, որոնց մեծ մասը այսօր դեռ անօրինական է դառնում։